վախենար երբեք, տես քեզ հետ եմ ես, սա է իմ ճրագը, միշտ ճամփորդեմ ես, այլում է ամպի մեջ իր խոստում պայծառ, ես քեզ հետ եմ, չեմ թողնի մի վախենա, ոչ նա չի թողնի, ոչ նա չի թողնի, Հիսուս ինքը խոստացել է, որ ինձ մենակ չի թողնի, ոչ նա չի թողնի, ոչ նա չի թողնի, Հիսուս ինքը խոստացել է, որ ինձ մենակ չի թողնի, Շուշանը Արամի վարդի հոտնացնի, արևն էլ խավարի, բայց սա հաստատ է, որ Հիսուսն ինձ հետ է, նա իմ արևն է, նա ինձ խոստացել է, որ ինձ մենակ չի թողնի, ոչ նա չի թողնի, ոչ նա չի թողնի, Հիսուս ինքը խոստացել է, որ ինձ մենակ չի թողնի, ոչ նա չի թողնի, ոչ նա չի թողնի, Հիսուս ինքը խոստացել է, որ ինձ մենակ չի թողնի, շավիխ մութ է, փոթորի գխիստ, ականջիս հնչում է, քեզ հետ եմ որդիս, վերը ես կտեսնեմ, Հիսուսի երես, և ցնցալով երգեմ, նա ինձ մենակ չթողեց, ոչ նա չի թողնի, ոչ նա չի թողնի, Հիսուս ինքը խոստացել է, որ ինձ մենակ չի թողնի, ոչ նա չի թողնի, ոչ նա չի թողնի, Հիսուս ինքը խոստացել է, որ ինձ մենակ չի թողնի, Բարև ձեզ սիրելի Աստծո ժողովուրդ, Տերը բոլորիդ պահի ու ուշնի այս օրերի մեջ իր խաղաղությունով լցնի եւ հավատքով եւ ուշնի, որպեսզի կարողանանք այդ խաղաղության մեջ լինելով մտածել Աստծո խոսքի վրա եւ աճել զորանալ։ Աստված մեզ օրհնել է, առանձնացրել է, որպեսզի մենք լինենք այնպիսին, որ կապված անկախ ամեն իրավիճակից կարողանանք իրեն ծառայենք։ Այսօրվա խոսքը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, հետևյալն է օրենքի իշխանությունից ազատագրում։ Ես ուզում եմ դա ինչպես Սուրբ Գիրքն է ներկայացնում, ասենց ասած ամուսնական կապով կնոջ եւ տղամարդու ամուսնական կապով կապվելու հետո օրինակով ներկայացնել։ Նախ ես կուզեմ հիշեցնեմ, ասենք Աստծո կամքն ու ծրագիրը մարդու համար, մարդու ընտանիք կազմելու ամուսին եւ կին հարաբերությունների հետ կապված, որտեղ իրականության մեջ դա այսպես է, ժողովուրդ ջան,
Սուր գրքի ասենց ասած բազմաթիվ բաներ, որ թեկուս դրված է կյանքի մեջ հաստատված է, որ օրինակի համար ինչպիսին պիտի լինի ամուսինները, ինչպիսին պիտի լինի նրանց հարաբերությունը, փոխհարաբերությունը, այդ միասնությունը, ընտանիք կոչվածը։ Դրանք բոլորը պիտի ծառայեն ավելի, ասենց ասած, կարևոր բաները ճանաչելուն, ավելի կարևոր բաները հասկանալուն։ Կան դրանք իրական դետալներ են, որոնց մեջ մենք ապրում ենք եւ մենք աշխատում ենք հենց այդպեսին լինենք։ Մեր ընտանիքը այդպեսին լինի։ Բայց դրանք էլ նախատեսված են, որպեսզի բաներ բացահայտեն մեր կյանքում, ավելի հասկանալի սարքեն, որոնք կապված են Քրիստոսի հետ, Քրիստոսի եկեղեցու հետ, Քրիստոսի հարսի հետ, Քրիստոս եւ մարդ միության հետ, այդ միաբանության հետ։ Եվ ես կուզեմ կարդամ ձեզ համար սկզբի Եփեսացիս 5-րդ գլխի 21-ից 33-րդ հատվածը, որտեղ ներկայացում է Աստծո կամքն ու ծրագիրը, Աստծո պատվերն ու հրամանը բանը ընտանիքում կնոջ եւ ամուսնու փոխհարաբերության հետ կապված։ Ինչպիսին պիտի լինի կինը ամուսնու հետ կապված հարաբերություններում, ինչպես է Աստծո կամքը, որ նա արդար է, որ նա իրավացին, որ նա ճիշտ է, որ նա բարին, որ վարմունքը, որ մոտեցումը։ Եվ ինչպես պիտի պահի ամուսինը իր կնոջ նկատմամբ, սա ես գիշեցնեմ, բայց դրանց վրա շատ չեմ ծանրանա, որովհետև իմ նպատակը սա չի, որ այսօր դա բացատրեմ։ Նպատակը սա է, որ դա օրինակ վերցնելով ցույց տամ արդեն Քրիստոսի հետ մեկացած, ասենք ասած, ինչպես Պողոս առաքյալն ասում, հոգևոր ամուսնացած, նշանադրված մարդու եւ Քրիստոսի մեկության հարցը։ Եվ ասում է. իրար հնազանդ եղեք Աստծո վախով, կանայք հնազանդեցեք ձեր մարդկանց ինչպես Տիրոջը։ Մարդը կնոջ գլուխն է, ինչպես Քրիստոսն էլ եկեղեցու գլուխը, եւ ինքն է մարմնի փրկիչը։ Բայց ինչպես եկեղեցին հնազանդ է լինում Քրիստոսին, այնպես էլ կանայք, իրենց մարդկանց ամեն բանի մեջ։ Մարդիկ, սիրեցեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսն է սիրեց եկեղեցուն եւ իր անձը մատնեց նրա համար, որ նրան սրբացնե մաքրելով ջրի ավազանով խոսքով, որ իր առաջին փառավոր կանգնեցրե եկեղեցին, որ չունենա մի արատ կամ խորշոմություն կամ ուրիշ բաներ, որ սուրբ եւ անարատ լինի։ Այնպես էլ պետք է մարդիկ սիրեն իրենց կանանց, ինչպես իրենց մարմինները, ով որ իր կնոջը սիրում է, իրեն է սիրում։ Վասնզի ով որ իր անձը չի ատել, այլ կերակրում է եւ պահպանում է նրան, ինչպես Տերն էլ եկեղեցին, որտեղ նրա մարմնի անդամներն ենք, նրա մարմնից եւ նրա ոսկորներից։ Սրա համար մարդը կթողե իր հորը եւ մորը եւ իր կնկանը կհարե, եւ երկուսը մեկ մարմին կլինեն։ Այս խորհուրդը մեծ է, բայց ես Քրիստոսի եւ եկեղեցու վրա եմ ասում։ Սակայն դուք էլ ամեն մեկը իր կնկան թող այնպես սիրե, ինչպես իր անձը եւ կինը վախենա իր մարդից։ Ուրեմն տեսանք հիմնական շեշտադրումը։ Նայեք, ներկայացվում է մի միասնության օրինակ Քրիստոսի իր եկեղեցու միասնությունը, Քրիստոսը որպես ամուսին, կարելի է այսպես ասել, եկեղեցին նրա հարսը, եկեղեցին նրա կինը։ Եվ ներկայացնում է ինչպես է Քրիստոսը վերաբերվում իր եկեղեցուն, այդպես թող վերաբերվեն, այդ օրինակը առնելով թող վերաբերվեն մարդիկ իրենց կանանց։ Սա է, ասենք ասած, Աստծո ընտանեկան մոդելի փոխհարաբերությունը։ Տղամարդ եւ կին, տղամարդը պիտի, ինչպես է ստեղագրված հիմնականում, սիրի իր կնոջը, խնամք տանի իր կնոջը, առաջնորդի, ղեկավարի իր տունը իր կնոջը։ Նա պիտի լինի ասենց խնամք տանող, սիրող եւ նաեւ գլուխ, առաջնորդ։ Եվ դա ներկայացվում է հենց եկեղեցու Քրիստոսի փոխհարաբերության օրինակով։ Քրիստոսն է այդպեսին, սիրում է իր հարս եկեղեցին, իր կնոջը, նրա համար խնամք է տանում, նրա համար կյանք դրեց, նրան սրբում է խոսքով, մաքրում է ամեն օր, հոգ է տանում նրա համար, նրան պաշտպանում է եւ նրան ղեկավար ու առաջնորդ է, գլուխ է, առաջնորդում է, այսպես է։ Իսկ կանանց համար, որ տեսնում եք, հիմնական պատվերը սա էր, հնազանդվեն կատարելապես իրենց ամուսիններին ամեն ինչում եւ վախենան նրանից։ Նրա հետ միաբան կյանք ունենան, իրենց ամուսինների հետ մեկացած ամեն ինչում, բայց օգնականի դերում, հնազանդվողի դերում, լսողի դերում, այսինքն նախաձեռնողը, առաջնորդողը, ղեկավարը ամուսինն է
կինը պիտի լսի, հնազանդվի եւ կինը պիտի վախենա իր ամուսնուց, ինչպես էստեղ ասում Սուրբ Գիրքը։ Եվ այսպեսի մի բան ասեց, եթե ուշադրություն դարձրիք, բերվեց այն խոսքը, որ հենց առաջի մարդու ստեղծման ժամանակ Ադամի Եվայի արդեն ստեղծման ժամանակը ասվեց, եւ մարդը կթողնի իր հորն ու մորը եւ իր կնոջը կհարի եւ նրանք կլինեն ինչ մեկ մարմին, մեկ կյանքի տեր։ Եվ սա ասեց ասում եմ Քրիստո բանը, այս խորհուրդը մեծ է, բայց ես Քրիստոսի եւ եկեղեցի վրա եմ ասում, այո։ Որմը սա Աստծո ուզած ընտանիքի մոդելն է։ Փոխհարաբերություն, որը հենց Տիրոջը սա է հաճելի եւ սա արդար է եւ սա բարի է։ Որտեղ այս մոդելը խախտվում է, որմս այնտեղ ասենց ասած բարին կառուցելու, բարի ընթացք ունենալու վիճակն է խախտվում։ Բայց ես կուզեմ հիշեցնել հետևյալը Սուրբ Գրքից Հռոմեացիս 7-րդ գլխում ճիշտ է, գուցե մի փոքր հեռվանում է այդտեղ, բայց ամենայն դեպս էլի ներկայացվում է Պողոս առաքյալը հետաքրքիր ձևով է ներկայացնում մարդու եւ օրենքի միասնությունը, կապը եւ այնուհետեւ նաեւ մարդու եւ Քրիստոսի միասնության կապը։ Նախ սա է ներկայացում, կարդամ ձեզ համար Հռոմեացիս 7-րդ գլուխ 1-ից 6 խոսքերը։ Կամ չգիտեք եղբայր, որովհետև օրենք գիտոցողների հետ եմ խոսում, որ օրենքը մարդի վրա տիրում է, քանի որ նա կենդանի է։ Որտեղ մարդ ունեցող կնիկը իր կենդանի մարդի հետ կապված է օրենքով, բայց եթե մարդը մեռնի, մարդի օրենքից արձակված է։ Ուրեմն քանի որ մարդը կենդանի է, նա շնացող է կոչվում, եթե ուրիշ մարդի գնա։ Բայց եթե մարդը մեռնի, օրենքից ազատ է, որ շնացող չլինի, եթե ուրիշ մարդի գնա։ Այնպես էլ եղբայրք, դուք Քրիստոսի մարմնով մեռակ օրենքին, որ ուրիշինը լինեք, նրանը, որ մեռելների միջից հարություն է առել, որ պտուղ բերեք Աստծուն։ Որտև քանի որ մարմնով եք, մեղքերի կիրքերը, որ օրենքով են, զորանում են մեր անդամներում, որ մենք պտուղ բերենք մահին։ Բայց հիմա արձակվեցանք օրենքից մեռնելով նրան, որով բռնված ենք, որպիսի հոգու նորոգությունով ծառայենք ոչ թե գրի հնությունով։ Որմս ուշադրություն դարձրեցիք, ինչ խոսվեց, ներկայացվեց հետևյալ իրականությունը, ասենց մի փոխաբերական իմաստով ներկայացված ամուսին եւ կին հարաբերություն ներկայացվեց մարդու եւ օրենքի կապվածությունը։ Մարդը որպես ցանկացած մարդ նկատի ունենք, ադամական մարդ, որպես կնոջ դերում օրենքը անձնավորվեց, կարելի այսպես ասել, անձի ձևով ներկայացվեց որպես ամուսնու դերում։ Եվ ասեց մարդը, ցանկացած մարդ կապված է օրենքի հետ եւ դա նմանեցրեց ամուսնական կյանքին, որ ցանկացած կին, եթե ամուսնացել է մարդու հետ գնացել, նա կապված է իր մարդու հետ եւ նա, այսպես ասեմ, պարտավոր է իր մարդու հետ վարվի ճիշտ, այնպես ինչպես ոնց որ ասած արդարացի է, ինչպես ասած հնազանդվի եւ կատարի նրա կամքը եւ լսի նրան։ Եվ այստեղ տեսնում ենք ներկայացնում է, որ մարդը օրենքի տակ է, այսինքն մարդը, գիտեք, բարոյական ազնվոր էակա ստեղծված, օրինակ նա ուրիշ ստեղծագործությունների մեջ օրինակ համար կենդանիների նման չէ, որ նրանց համար ինչ օրենք տնես, որ ոչ բանականություն ունեն, անասուն են, այսինքն ասուն չեն, խոսող չեն եւ հասկացող չեն եւ անց չեն, կամք ընտրություն չունեն, ենթագիտակցական ինչ որ ասենք մակարդակով ինչ որ մի բաներ կարող ճիշտ է, իրանք անում են, բայց նրանց համար չկա օրենք, իմաստ չունի, նրանք ասենք ասած բարոյական էակներ չեն, այն առումով, որ հասկանան, գիտակցեն եւ նրանցից բարոյականություն պահանջի, արդարություն պահանջի, ճշտություն պահանջի, սրբություն պահանջվի, բարություն, մաքրություն պահանջվի, անիմաստ է։ Դա պիտի պահանջվի նրանից, ով հասկացող է, գիտակցող է, անձը ընտրելու կարողություն ու հնարավորություն ունի, այսպես։ Եվ այդ պահանջները արդարացի պահանջներ մենք գիտենք, որովհետև դա Աստծո օրենքն է։ Աստծո օրենքը գիտեք դուք, դա արդարացված է ամեն ինչում, այն առումով, որ ինչ որ պահանջում է ճիշտ է, արդար է, բարի է եւ սուրբ է։ Դա բնույթ նոյությունը այդպեսին։ Եվ մարդը լինելով մարդ, կարելի ասել ծնվելով այս աշխարհ գալով ինքը որպես բարոյական էակ արդեն այդ պահանջների ներքո է։ Այդ պահանջները իրանից պահանջվելու են, օրենքի պահանջները մարդուց պահանջվում են,
Դրանք ճիշտ պահանջվել են սուրբ ու արդար, ինչպես ասեցի։ Եվ չի կարա մեկ ասի, ես այդ բանի տակ չեմ։ Ոչ չես, հենց դրա տակ ես, Արարիչ Աստված, որ ստեղծել է, նաև օրենսդիրն է, նաև ղեկավարն է, նաև ասենց ասած հսկողն է, նաև պատժողն ու դատապարտողն է։ Հենց դատաստանը սրա համար կա, որովհետև կա նաև պահանջված արդար բարոյական չափանիշներ, որ մարդը պիտի դրա մեջ կենա։ Չկացավ չարությունը, անիրավությունը, մեղքա, վնասա եւ պիտի իր արածի համար անպայման քաշի։ Եթե մարդը օրենքի տակ չգտնվեր, գուցե նաև չկարողանա, ասենց ասած, դատելու իմաստ չունենար, ասենց ասեմ, որովհետև բանը անիմաստ կլինի դատես մեկին, որի վրա օրենքը իշխանություն չունի, պահանջ չի դրել։ Ուրեմն ցանկացած մարդ բարոյական էակա, Աստծո ստեղծված, չարը բարին զանազանելու, ասենց ասած, կարողությունով, վիճակով եւ պիտի ինքը ճիշտ ապրի։ Այդ իշխանության տակ է։ Եվ այդ դա ներկայացվեց, այդ իշխանություն ներկայացվեց որպես օրենք ամուսնու իշխանություն կին մարդու վրա։ Մարդ ցանկացած մարդ նկատի ունենք։ Եվ ինչ է այստեղ ներկայացվում, ասում է, սա է վիճակը իրականության մեջ, այս օրենք ամուսինը ինքը չար բան, վատ բան չի պահանջում իր կնոջից, մարդուց, որի վրա իշխանություն է, չար բան չի պահանջում, իր պահանջները ճիշտ են, կարդացեք Աստծո տասնաբանյա օրենքը, իրավունք ու արդարություն են, ճիշտ են, բարի են, և չի կարող օրինակի համար կինը բողոքի ասի, ես ինձ սխալ բաներ է պահանջում, ես ինձ ասենք ծայրահեղություններ, վատ բաներ, անիրավություն, չի կարող, իրանից պահանջվածը ճշմարիտ ու արդար են։ Բայց ամբողջ հարցը էս է, որ մարդը, ադամական մարդը մի այնպիսի վիճակի մեջ է, որ իր վիճակը, իր ասենց ասած էությունը, բնույթը, բնավորությունը, իր կարողությունները անհամապատասխան են այդ իր ամուսին օրենքի պահանջներին։ Օրենքը սուրբ ու բարի է, մարդը իր էությունով, ներքնաշխարհով, իր բնույթով ու բնավորությունով Սուրբ Գիրքը ներկայացնում է եւ դա ճշմարիտ է, չար է։ Մեղանչական է, այսինքն նա հակում ունի դեպի վատ բանը եւ իր համար, ասենց ասած, անհնարին է դժվար կատարել բարին, այն որ իրանից պահանջվում է։ Իրականության մեջ օրենքի իշխանության տակ գտնվել այդ սա է նշանակում, որ պահանջը կա, դու պիտի կատարես։ Եվ մարդիկ այդ իշխանության տակ են։ Ոնց որ ամուսնացել ես, վերջ ամուսնուդ կամքը պիտի կատարես, ինքն էլ լնես չի, որ վատ բաներ, սխալ բաներ է պահանջում, դու էլ պետք է ասես չեմ անի։ Ես արելու պահանջ, ոնց որ պահանջելու բան է կամ անելու բան է, որ անեմ, չէ, ճիշտ է պահանջում։ Բայց ի՞նչն է հարցը, մարդու անկարողությունը, ստեղ ինչ է խնդիրը, որ չի կարողանում անել Աստծո պահանջները, օրենքի պահանջները, եւ իր անկարողությունը, եւ այստեղ այս բանը կա։ Այդ ամուսինը պահանջող է եւ չխառնվող այն առումով, որ նա չի որևէ կերպ օգնում, ձեռք մեկնում։ Օրենքա դա, կարելի ասել, գիր է, գրվածք է։ Այսպես նա մենակ կողք քաշված, ասենց ասած, նայում է, դու ոնց կդվարվես իր պահանջների հետ։ Կանես չես անի, դա քո գործն է, կարաս չես կարա, դա քո գործն է, ինքը ոչ մի կերպ չի խառնվում եւ ասենց ասած չի միջամտնում եւ չի օգնում, որպեսզի դու անես։ Ուժ, զորություն, օգնություն չկա։ Պահանջը դրված է, արդար պահանջ է, արա։ Այսպես է։ Եվ մարդն էլ այդ պահանջի համապատասխան ուզում է անի, ուզում է բավարարի, գոհացնի, ոնց որ ասած այդ ամուսնու ուզածը, բայց չի կարողանում, որտեղ վիճակի չի։ Իր բնույթով, էությունով, Սուրբ Գիրքը ասում է, մարդը մեղանչական է, այսինքն իր հակումները, ցանկությունները դեպի մեղքն են։ Երբ որ ինքը կամենում է արդարություն գործել, Հռոմեացիս 7-ում բացահայտում է, ինքը բացահայտում է մի իրականություն, ինքը անկարող է, ինքը ուժ չունի, ինքը գերված է, ասենց ասած այն ուժերի կողմից մեղքի գերության մեջ է, որ իրան գերություն բերում է նրան, որ ինքը չի կարող արդարություն գործել, այլ գործում է մեղք ու անիրավություն։ Մնալով այդ իշխանության տակ մարդը դատապարտված է պատժի, հավիտենական դատաստանի։ Մեղանչում է, չի կարողանում կատարել
պահանջը եւ մահվան է դատապարտվելու։ Եվ եթե մնա այդ պահանջների իշխանության տակ, ինքը անպայման վերջիվերջո է դա իր ապագան։ Սրա համար բնական է ազատագրումը էսա, դուրս փրկությունը էսա, դուրս գալ այդ պահանջների իշխանությունից եւ ինչպես դա պիտի լինի, Պողոս Առաքյալը մի օրինակ է ներկայացնում ընտանեկան կյանքից ամուսին կին հարաբերություն, եթե մարդը կինը կապված է ամուսնու հետ, ամուսնական կապով, նա չի կարող թողնի իր ամուսնու եւ ուղակի հելնի գնա ուրիշի հետ միանա, ասի դու լավ ամուսին չես օրինակի համար, դա չի արդարացնում։ Մանավանդ որ ամուսինը լավ սխալ բաներ չի պահանջում, օրենքը սխալ բաներ չի պահանջում։ Չի արդարացնի իրան ոչ մի ձևի եւ դա դատապարտելի ասма շնություն է կոչվում։ Երբ այդ կապը կարա քանդվի, երբ այդ իշխանությունից այդ պահանջներից կարա ինքը դուրս գա, ասма երբ որ մեռնի։ Այդպես է առօրյա կյանքում, երբ որ կինը ամուսին ունի, ինքը ազատ չի, ինքը հնազանդության դերում է եւ պիտի լսի։ Ամուսինը իշխում է իր կնոջ վրա, գլուխ է, բայց հենց որ ամուսինը մահացավ, ինքը ազատ է։ Այդ իշխանությունից ազատում է, այդ ամուսինը էլ չի կարող իշխի, որտեղ մահանում է։ Բայց ինչ է կատարում։ Օրենքը, որ ներկայացված է այստեղ ամուսին, երբեք չի մեռնում։ Օրենքը հավիտենական է։ Օրենքը դա Աստծո օրենքը, հավիտենական է, որովհետև նա իրավունքի եւ արդարության, ասենց ասած, չափանիշն է, որտեղ երևում է իրավունքն ու արդարությունը որն է, եւ մեղքը որն է, նրանով է բացահայտվում, եւ այդ իրավունքի հարցը հավիտյան Աստծո թագավորության մեջ էլ ամեն ժամանակ, ասենց ասած, դա պահանջված հարց է, դա երբեք չի կարող մեջտեղից դուրս գալ, էլ դրա մասին չխոսվի կամ չպահանջվի։ Եվ հետևաբար այստեղ Պողոս էսա ներկայացնում. կինը պետք է մահանա, կինը հենց մեռնելով դուրս կգա իր ամուսնու, ոչ թե ամուսինը չմեռնող է, ինքը պիտի կինը մահանա։ Եվ որ նայում եք այս առաջի ամուսնության մեջ, որ ներկայացվում է առողջի կապի մեջ, ոնց որ մարդ եւ օրենք։ Այստեղ սիրո բան չկա, միասնություն չկա, այսինքն այս ընտանիքի մոդելը, Աստծո ուզած մոդելը չի, ուշադիր եղեք։ Աստծո ուզած մոդելը մենք կարդացինք, ամուսինը սիրի իր կնոջը, չէ՞։ Ամուսինը խնամք տանի իր կնոջ համար, ամուսինը օգնի իր կնոջը, ամուսինը սրբի, զորացնի, չէ՞, ինչպես Քրիստոս ասում է իր եկեղեցուն։ Իսկ այս մոդելի մեջ, այս որ ես ներկայացեցի, օրենք եւ մարդ, այս ամուսնական, ընտանեկան sense միասնությունը ամուսնական, սա մեջ էդի չի գործում, չկա այդ սերը։ Պահանջ կա, ճիշտ պահանջ, արդարացի պահանջ եւ ոչ ավելին։ Ոչ խնամք, ոչ օգնություն, այն առումով, որ կարողանա կատարի մարդ էլի, այս առումով, հա, չկա, այսինքն կա ավելի շատ, այո, հնազանդվելու ցանկություն, բայց վախից ազդված, որովհետև հեսա հանկարծ չարեց, վերջ կմեռնի, որովհետև գիտեք, բանը, օրենքը բացահայտում է մեղքը, եթե մարդը չի կատարում օրենքը ցույցատալն, որ մեղ գործես, մեղ գործողն էլ մահվանի արժանի։ Իսկ այս մոդելի մեջ չկա Աստծո ուզած այն դրվածները, ինչպես ասեցի։ Ամուսնու կողմից սեր, խնամք եւ կնոջ կողմից էլ հնազանդություն էլ չկա, որովհետեւ չի էլ կարող հնազանդվի։ Եթե անգամ ցանկանում է վիզա դնում, sense ասած, ուժա գործադրում, մեկը վերջը բացահայտվում է, որ ինքը չի կարող այդ սուրբ բարի պահանջները կատարի, որտեղ ինքը իր, ինչպես ասվեց, իր էությունով, ներքնաշխարհով դրան հակառակ մի սիրտ ու վիճակ ունի, բնույթ ունի, մեղքին գերի մարդ։ Բնական այսի Աստծուն չի բավարարում, Տիրոջը չի բավարարում, հետևաբար նրանք ովքեր մտածում են օրինակի համար մնան օրենքի տակ, այսինքն մտածում են կատարենք եւ փրկվենք Աստծո օրենքը, այդ ճանապարհով փրկվենք, այսպես նախ չեն կարող փրկվել, երկրորդն էլ այդպիսի միաբանությունը Աստծուն, ոնց որ ասած, այդպիսի միաբան կյանքը համ չի ստացվի, համ էլ Տիրոջ ուզածը չի։ Այդտեղ չկա սեր, չկա սիրո հաղորդակցություն, օգնություն, իրար համար խնամ քաշել։ Բայց ինչ է Պողոս ներկայացնում։ Աստված լուծեց այս հարցը։ Ինչպես ասեցի, օրենքը չէր մեռնում, որտեղ նա հավիտենական է, դա Աստծո օրենք է, իրավացի արդարացի պահանջները երբեք չեն փոխվելու։ Նա արդար է եւ պիտի մնան։
Երկրորդ բանը պիտի հետաբար այդ կապը քանդվի, որպեսզի ամուսնական կապը քանդվի եւ ազատվի կինը այդ օրենք ամուսնուց, պիտի կինը մահանա։ Եվ կնոջ մահը իրականացրեց Աստված։ Այսինքն կինը նկատի ունենք մարդը, ինչպես խոսացինք, ադամական մարդը։ Եվ Պողոսը այսպես ներկայացրեց, նայեք, ասեց, այսպես էլ եղբայր դուք Քրիստոսի մարմնով մեռակ օրենքին, որ ուրիշինը լինեք, նրան, որ մեռելների միջից հարություն արե, որ պտուղ բերեք Աստծուն։ Դուք մեռակ, բայց ինչպես մեռակ։ Մարդը ուղղակի եթե այդ վիճակով իր այդ ոնց էր ասած արդեն մեղանչած վիճակով մեռնի, ինքը բաժինը կլինի մահվան, հավիտենական մահվան, կորուս դատաստան։ Բայց Աստված նրան ոչ թե ուղակի մահվան մատնեց, այլ ասում է Քրիստոսի մարմնով մեռակ։ Քրիստոսի հետ մեկացնելով Աստված մահվան մատնեց։ Աստված էլի մահվան մատնեց մարդուն։ Հին մարդուն, այդպես է գրված Սուրբ Գրքում, բայց Քրիստոսով խաչը բարձրացրեց։ Կարդանք Հռոմեացիս 6-րդ գլուխը, ես նոր 7-ից էի, չէ՞, կարդում։ 6-ում դրա մասին Պողոսը լավ խոսում է։ Ձեր հին մարդը Քրիստոսով խաչը բարձրացավ, որովհետեւ մեղքի մարմինը խափանվի եւ դուք այլևս չծառայեք մեղքին։ Աստված մեկացրեց մեզ Քրիստոսի հետ խաչի մեջ մեր հին մարդը, ոչ թե ֆիզիկական մարմինը։ Մեր ոնց որ ասած էությունը, ներքնաշխարհը, որ հին մարդ էր կոչվում, բնույթը, մեղանչական այդ մարմին կոչվածը։ Եվ Քրիստոսի հետ մահվան դատապարտեց։ Եվ այն, որ կապված էր օրենքի հետ, մահվանով քանդվեց։ Այսինքն արդեն մարդը պարտականություն չի վերցնում օրենքի հետ կապված, որ օրենքի ասածները կատարի, որտեղ իր ամուսին էլ օրենքը չի, բայց ինչ արեց Աստված չթողեց, որ մարդը մեռած մնա Քրիստոսի մարմնում, մենակ մահը ճաշակի։ Աստված նաև ինչ արեց, կենթանացրեց, մահվան մատնեց Քրիստոսի հետ, նաև հարություն տվեց Քրիստոսի հետ։ Մենք հաղորդ ենք, մենք մասնակից ենք, մեր հին մարդը մասնակից է Քրիստոսի մահվանը։ Քրիստոսի հարությունով Աստված մեզ նոր մարդ է դարձնում։ Եվ այս, որ Աստված միացրեց մահով Քրիստոսի հետ, հարության մեջ էլ մեկացած թողում է մեզ, որ մենք մեկ լինենք Քրիստոսի հետ։ Այսինքն ինչ կատարվեց, մահվանով ազատվեցինք հին ասած ամուսնուց, ամեն ինչ որ ներկայացում է այդ խորհրդով, այդպես եմ խոսում, հարությունով մենք մեկ դառանք նոր ամուսնու հետ, միասնական։ Եվ այս արդեն նոր ամուսինը, որ Քրիստոսն է, նա ունին պահանջներ, այնպես չի, որ ասել է, ինչ կուզես արա, ոնց կուզես արա, որտեղ ոմանց թվում է, թե եթե ասում ենք մենք դուրս ենք եկե օրենքի իշխանությունից, այդ նշանակում է դառել ենք անգլուխ, գլուխ չունենք, մենք մեր գլուխն ենք, ինքնագլուխ, ինչ կուզենք կանենք, այդ նշանակում ու սարսափում են շատերը այդ խոսքից, այդ մտքից, որ ոնց թե դուրս ենք եկե օրենքի իշխանությունից։ Պողոսն ասում, որ մենք ազատվեցինք օրենքից, օրենքին մեռնելով, օրենքի մոռնելով, այսինքն օրենքը պահանջում էր մեղավոր մարդը մեռնի, օրենքի պահանջով օրենքի համար մեռանք, որ օրենքը էլ մեր վրա չիշխի, որ նրա պահանջները կատարելով չփրկվենք, օրհնվենք, հաջողություն ունենանք, այդ ճանապարհով չլինի մեր օրհնությունն ու հաջողությունը։ Որ այսպես չլինի, ինչպես հին կապի մեջ էր, օրենքը ամուսին ասում էր, արա կստանաս, արա լավ կլինի, կօրհնվես, անելուց որպես վարձք, որպես աշխատանքի արդյունք, իսկ դա չէր կարողանում մարդը, և հիմա արդեն նոր մի ամուսնություն ձևավորվեց, ձևակերպվեց, հաստատվեց, որ Աստծո ուզած այդ ընտանիքն է, Աստծո ուզած ընտանեկան մոդելն է։ Մենք Քրիստոսի հետ մեկացանք, Քրիստոսը մեր ամուսինը, մենք նրա հարսը, կինը, ընդհանուր վերցրած եկեղեցին եւ անհատապես վերցրած ամեն մեկս։ Այսպես։ Եվ այս ամուսնական կապի մեջ Աստված էլի Քրիստոսը ամուսինը էլի խիստ ամուսին է, այն առումով, որ ունի կոնկրետ արդարության, սրբության պահանջներ, անգամ ավելին պահանջում է, քան թե օրենքը։ Այն ինչ որ օրենքն էր պահանջում, Տերը եկավ ավելի բաներ ասեց։ Թե այն ժամանակ ասում են, եթե դու օրինակ համար մեկին
սպանես, մի սպանիր, չէ, մեղ գործեցիր, հիմա ասում է, եթե սրտումդ մեկին ատեցիր անգամ, ատեցիր, մահը ցանկացար, դու նույն մարդասպանն ես ու մարդասպանի հոդվածով կդատվես։ Այդ պահանջներն է Տերը նորից բերում, չկարծենք, թե նորից եմ ասում, ազատ ենք, եթե ասում ենք օրենքի տակ չենք, վերջացավ, ինչ կուզենք անենք, այդպիսի բան չկա։ Մենք ազատ չենք, ազատվեցինք օրենքի իշխանությունից։ Ես դա բացատրեցի ինչ էր դա նշանակում։ Հիմա մենք Քրիստոսի իշխանության տակ մտնանք։ Նոր ամուսնություն ձևակերպվեց ու հաստատվեց, այն էլ Աստծով հաստատվեց։ Բայց այստեղ ինչ առավելություն կա այս ամուսնության մեջ, այս կապի մեջ։ Արդեն Քրիստոսը կենթանի անձ է, կենթանի հոգի, կենթանություն տվող, կենթանության աղբյուր, զորության աղբյուր, օգնելու կարող, օգնել ցանկացող։ Էլ օրենքի նման, օրենք ամուսնու նման չի, որ գնա ոնց կուզես արա, ճիշտ եմ ասե արա, վերջ։ Կարաս չես կարա ինչ չի հետաքրքրում, այտենց չի։ Տիրոջ հետ մենք մեկացանք, մեկ դառանք եւ այս ամուսինը իրոք մեկացել է մեր հետ այն առումով, որ իր ուժը, իր զորությունը, իր օգնությունը միշտ մեր հետ է։ Մենք ինքնագլուխ չենք, Քրիստոս ունենք, եւ մենք մեր ուժով ու զորությունով չի, որ մի բան կանենք, իրականության մեջ նա, ասենց ասեմ, այն անձն է, որ ամեն բան իր վրա է վերցրել, իր զորությունով, իր իմաստությունով, իր կարողությունով, իր արդարությունով, իր սրբությունով, ամեն ինչ իրանով տա քեզ, օգնի քեզ եւ դու կարող դառնաս իր այդ թեկուզ ամենախիստ պահանջներն էլ, օրենքից ավելի խիստ պահանջներն էլ կատարես։ Եվ այստեղ գործում է սիրո մեկություն, ինչպես կարդացին, Քրիստոսը խնամք է տանում իր եկեղեցու համար, Քրիստոսը կյանք է դնում իր եկեղեցու համար, Քրիստոսը իր խոսքով մաքրում է իր ժողովրդին, իր հարսին, ամեն մեկիս, որ սուրբ, անբիծ անարատ կանգնենք, տեսեք անողով է, Քրիստոսն է անողը, օրենքը ոչինչ չէր անում, օրենքը պահանջում էր, Քրիստոսը քեզ համար շատ արեց եւ քեզ էլ տվեց այն հնարավորությունը, որ դու նրանով այո կարողանաս իր պահանջները կատարես։ Փառք Աստծուն սրա համար, ժողովուրդ ջան։ Այս փառք Աստծուն էս ոնց որ ասած, այս է Աստծո ուզած ընտանիքն է, մոդելն է, կառուցվածքն է։ Աստված սա է ուզում։ Կինը վախի իր ամուսնուց, կինը հնազանդվի իր ամուսնուն, ինչպես ասացինք, մենք պիտի վախենք Քրիստոսից, այո, եւ պիտի ընտրենք, հնազանդվենք, մենք պիտի ինքնագլուխ ոչինչ չանենք, անգամ այն բարի բանն էլ որ կա, մենք չմտածենք, մենք մեզանով անենք։ Ամեն ինչ հաշիվ տալով, ամեն ինչ ներկայացնելով եւ ամեն ինչի համար իր մեր հետ լինելը խնդրելով։ Տեր, դու պիտի տաս։ Դու իմ գլուխն ես, դու իմ ուժի աղբյուրն ես, դու իմ զորության աղբյուրն ես։ Սուրբ Գիրքը ասում է զորացեք Տիրոջ զորության կարողությունով, Տիրոջ զորության կարողությունով, քո չէ, քոժով ոչինչ մի արա, քոժով անել ինքնագլխություն է, քոժով արեցիր Քրիստոս քո հետ չի, դու մենակ ես, այդ ինչ կինա, որ մենակ ելելա ինչ որ բան անում, որ իր ամուսնուն անարգել է, պիտի չանարգի, պիտի լսի, պիտի հնազանդվի, այդ է նշանակում, անգամ բարի բան էլ մտածես անես, առանց Տիրոջ պիտի չանես, առանց քո գլխի, քո ամուսնու, միասին պիտի ամեն ինչ արվի։ Եվ պիտի հավատա մարդը այս միասնության մեջ Քրիստոսի դերին ու նշանակությանը, որ նա այդպիսին է իր համար, եւ պիտի հնազանդվի հենց ամեն ինչում, ամեն քայլերում, խորհուրդներում, ծրագրերում իր ամուսնու հետ միասնական անի եւ վստահ լինի։ Ամուսինը հենց սրա համար է իր գլխին հիմա, որ ոչ միայն պահանջի, այլ իր հետ լինի, իրեն օգնի, իրեն զորացնի ու հնարավոր դարձնի այն անհնարինը, որ առաջ չէր կարողանում։ Հանկարծ ինքնագլուխություն չանեք։ Հանկարծ նորից ձեր ուժով ձեր զորությունով ոչինչ չանեք։ Ամեն ինչ Քրիստոսին աղոթելով, խնդրելով եւ հավատալով նրա այդ մեկության մեջ գործեցեք։ Շատ տեղերում Տեր հենց օրինակները ուրիշ փոխում է, ուրիշ ձև է ներկայացնում, որ ավելի հասկանանք, թե ինչ է նշանակում Քրիստոսի հետ խաչով անցած լինել, այսինքն մեռան Քրիստոսի հետ մեր հին մարդը եւ հարություն առանք որպես նոր մարդ Քրիստոսի հետ մեկացած մարդ, մեկ կյանքի Տեր մարդ, մենք մեկ կյանք պետք է ունենանք Հիսուսի հետ։ Չի կարող սխալ է եւ ցենց ասած կոպիտ ասեմ շնությունը անգամ դառնում են ժամանակ, երբ որ քո կյանքը ուրիշ է, Քրիստոսինը ուրիշ է, այսինքն դու ինքնագլուխ բաների մեջ ես եթում։ Իսկ Քրիստոսի հետ, Քրիստոսի հետ աղոթելով, Քրիստոսի աղոթելով, Քրիստոսի աղոթելով,
Անկամ եթե բարի բան ես մտածել ինքնուրույն առանց Տիրոջ զորության, առանց Տիրոջ օգնության, առանց քո ամուսնու չի կարելի, սխալ է սա։ Մեկ կյանք, մեկացած կյանք։ Տերը օրինակներ է բերում, տեղ կասում է, ես խաղողի վազն եմ, դուք խաղողի ճյուղն եք։ Տեսեք ինչքան սերտաճած, մեկացած են իրար հետ, չէ՞։ Բայց ամեն մեկ իր դերում նշանակությունում խաղողի վազը ամբողջ այդ դժվար աշխատանքը իրականացնում է, հողից այդ ամեն ինչը վերցնում է, փոխակերպում է այդ կենսանյութին, որ կյանքի զորություն կարա տա ճյուղին, հաղորդում է ճյուղին, ճյուղը վերցնում է ու ճյուղն է պտուղ բերում։ Վազը չի բերում, այն քոք, ասենց ասած, բանը արմատներն ու բաները պտուղ չեն բերում, դրա վրա պտուղ չեք գտնի, ճյուղի վրա է պտուղը գալիս, բայց ճյուղը որպեսզի պտուղ տա, այդ ամբողջ աշխատանքը վազը կատարում է։ Տերը հենց այդպիսին է մեր համար, որպես ամուսին։ Նա մենակ արդեն պահանջող չի, պահանջում է, այո, ինչպես ասեցինք, բայց մենակ պահանջող չի։ Այդ պահանջը կատարելու համար ամեն բան անում է քեզ համար։ Քո փոխարեն չի անում, բայց քեզ համար է անում։ Ճյուղը ինքն է պտուղ բերում, ճյուղի վրա է պտուղ գալիս, բայց ինքն իրենից չի բերում։ Ուրեմն թող Տերը օրհնի, արդեն սա նորից եմ ասում, սիրո, համերաշխության, ասենց իրար հասկանալու, ամեն մեկը իրաց ճիշտ դերում լինելու մի հատ բան է, ընտանիք է ձևավորվում, Քրիստոս ամուսին, մարդը, յուրաքանչյուր եկեղեցու անդամ, Քրիստոսի հարս, Քրիստոսի կին։ Եվ սրա մեջ կա, այո, արդեն հաջողություն եւ սրա մեջ կա Աստծո օրհնություն, որովհետեւ հաստատվեց Աստծո ուզած ընտանիքը, Աստծո ուզած մոդել ընտանեկան։ Եվ սա է, որ այսպես է լինում մեր, այո, ազատագրվելը օրենքի իշխանությունից եւ այսպես ենք մենք դառնում Քրիստոսի հետ մեկացած կյանքի տեր։ Մեկ ընտանիք Քրիստոսի հետ, ինչպես էստեղ ներկայացված է։ Տերը մեզ օրհնի, մենք սա հասկանանք, գիտակցենք, սա մեզ օգնում է, որպեսզի սա հասկանանք, որ մենք պիտի ազատվենք անպայման օրենքի ամուսնու իշխանությունից։ Եվ ցույց տրվեց, թե ինչ ճանապարհով, խաչի ճանապարհով։ Քրիստոսի հետ խաչի վրա Աստված մեզ մեկացրել է արդեն, մենք պիտի դա հավատքով մեզ համար ընդունենք եւ հավատքով ընդունենք նրա հետ մեռանք եւ նրա հետ հարություն ունենք։ Հիմա որ ովքերս որ ընդունել ենք արդեն, տեսնում ենք, այո, եկել ենք Քրիստոս, Քրիստոսի հետ այդ ամուսնական, ասենք ասած, օրենքով կապված ենք միասին։ Մենք պիտի մեր դերում լինենք։ Այստեղ երկու բան կա։ Քո հնազանդության չափը կատարյալ, այսինքն ամեն ինչում Քրիստոսի հետ միասին, Քրիստոսի կամքի պես, Քրիստոսի ուզածով։ Իսկ անելը, դա ընտրությունն է, այդ որ խոսեցի նոր, ընտրությունն է, հոժարությունն է, ասենք ասած, կամքը դա պետք է այդպեսին լինի։ Դու ուրիշ բան էլ պետք է չմտածես։ Իսկ անելն էլ էլի այսպես հավատքդ։ Դու պետք է հավատաս, որ գլխիդ Տեր ունես, ամուսին ունես։ Հավատաս նա հենց նրա համար է, որ քեզ համար լինի զորություն, կարողություն, ուժ, արդարություն, սրբություն գործելու համար։ Եվ ամեն բան, ինչ որ պիտի կատարվի, այդ հավատքին որպես պատասխան պիտի այո կատարվի։ Դու հավատում ես եւ զորանում ես։ Դու հավատում ես, շնորհք ես առնում։ Դու խոնարհվում ես, Աստված քեզ շնորհք է տալիս։ Քո Քրիստոս ամուսինը, ասենք ասեմ, քեզ օգնում է եւ կատարվում է բարին, կատարվում է արդարը, կատարվում է սուրբը։ Ապրում ես Աստծուն հաճելի կյանքով։ Սա է ճանապարհը, ժողովուրդ ջան։ Թող Տերը մեզ օրհնի եւ այս մանիրի մեջ ավելին հասկացնի, բացի եւ զորացնի, որ մենք կարողանանք այո ապրենք Աստծո զորությունով։